Մուն բարեք են թան, ինչ է դա նշանակում, բնությունը բնականաբար ձմերվա ընթացքում քնում է, իսկ երբ որ քնում է, հետո մարդիկ հավաքվում են, դոփում են, պարում են, երգում են, ուրախանում են, որպեսի բնությունն արթնանա, ու մենք հենց էդ էլ անելու ենք մեր միտումը, այնա որպեսի արթնացնենք բնությանը, ժողովուրդ արթնացնում ենք բնությանը! Այո! Հնում բուն բարեկենթանի օրը զանգվածային խնջույքներ էին կազմակերպվում։ Բոլորն այդ օրը պատրաստում էին ճոխ սեղան, դիմակահանդես, զբոսանքներ, խրախճանքներ։ Վերջին շրջանում Արարատյան հայրապետական թեմը ծրագրեր է իրականացնում բուն բարեկենթանը համազգային տոնախմբություն դարձնելու ուղղությամբ։ Արդեն 4-րդ տարին է Սուրբ Սարգիս եկեղեցու բակից մեկնարկում է տոնական քայլերթը։ Տոնախմբությանը մասնակցեցին Երևանի վարչական շրջանների Պարի ու Դոհոլահարների, ազգագրական երկիպարի, թատերական խմբեր, երիտասարդաց միություններ, ուսանողներ ու եկեղեցական համայնքների անդամներ։ Տոնի խորհրդանշական դիմակները, ազգային տարազը, ազգագրական երկու պարը շատերի հետաքրքրությունն էին շարժում։ Այսօր անպայման բրնձով փլավ ենք ուտելու, գիտեք չէ։ Բոլոր տներում, այսինքն չկար են խավերը, որոնք որ շատ հարուստ եւ չգիտեմ շատ աղքատներ, մեկը հավաքել են իրենց գումարը այդ տարվա, անպայման եղն ու բրինձով մի փլավ են սարքել եւ կերել են ու տոնել են ընտանիքով, հանդերձ թորներով, տատիկներով, պապիկներով։ Տոնն ուներ նաեւ այլ անվանումներ, օրինակ Նոր Նախիջևանում ասում էին Բարի կենանք, Փորեկենթան էին անվանում Ջավախքում, Բրգինդան, Մեղրիում եւ այլն։ Տոնն աչքի էր ընկնում շնորհավորական փոխայցելություններով, հաճախակի էին խնամախոսությունները, նշանդրեքները և հատկապես հարսանիքները։ Տոնից անբաժան էին ժողովրդական ներկայացումներն ու դիմակներով խաղերը, որոնց ժամանակ ծիծաղաշարժ կատակներով քննադատության էին ենթարկվում մեծավորներն ու իշխանավորները։ Ազատություն էր տրված, հարցերը կարող էին կեսուրներին չենթարկվել, իրենց տնազը անել, ծառան կարող էր տիրոջը նմանակել, անգամ արքային նմանակել են։ Քայլերթի մեծ ու փոքր մասնակիցները միացան ազատության հրապարակում շարունակվող միջոցառումներին, մի հատվածում ազգային պարեր էին պարում և համադամ ուտեստներ հյուրասիրում, մի անկյունում թատերական բեմադրություններ ու ցուցադրություններ էին։ Ակլորակռիվները, երիտասարդների Սուրմագիլի կամ Կունդի կոչվող խաղերը բարեկենթանի առավել սիրված հանդիսություններն էին։ Այս տոնախմբությունը շատ սիրված ու սպասված է իրանահայ Քարմեն Ղուրչյանի համար։ Ամեն տարի Քարմենն ընկերուհու հետ տոնը խորհրդանշող տիկնիկներով է ներկայանում։ Ձեզ բարի կենթան, մեզ բարի զատիկ։ Տոնի հետ կապված էլ կան տիկնիկներ, այս պահին մենք մեկը ունենք, դա պահքի տիկնիկն է կամ ակլատիզը, որը խորհրդանշում է պահքի 7 շաբաթները, այստեղ իրականում պետք է սոխ լինի եւ 7 փետուրները, պահքի յուրաքանչյուր շաբաթը խորհրդանշող։ Պահքի ակլատիզը ջղային դեմքով պապիկ է, չգիտեմ ինչքանով է ստացել մեր մոտ ջղային լինելը, եւ պահողները, երբ որ փորձում են ինչ որ կերպ խախտել պահքը, պետք է դա պապիկը իրենց սաստի։ Հնարավոր է բոլոր ազգերն էլ ունեն իրենց այդ ավանդական այդ սովորությունները, այսպես տարբեր կերպարներով, խրախճանքներով, բայց սա զուտ հայկական տոն է, նշվել է բարի, դա բառը արդեն ասում է բարեկենթան, բարի եւ կենթանություն եւ ուրախություն։ Եկեղեցին նաեւ բացատրում այս կերպ մարդու հիշողություններն են դրախտից, որտեղ թույլատրվել է ամեն ինչ ուտել, խրախճանալ, օգտվել ստեղծված բոլոր բարիքներից, եւ այսօր այդ օրն է, որ բոլոր բարիքներից կարող ենք մենք օգտվել։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։